Պարոն Եղոյան, ինչ է Խզմալյանին այս ժամանակահատվածում խորհրդարանը տրամադրում հարթակ հակառուսական հայտարարությունների համար? Ձեր հարցի ձևակերպման մեջ կա պնդում, որը սխալ է։ Նախ այս ժամանակահատվածում չի եւ նախ որևէ պնդում անելու համար, որևէ հայտարարություն անելու համար չի։ Մենք դեռ հունվարից սկսած, կհիշեք ինքը նախորդ նիստին էլ կար, եւ մենակ ինքը չէ, արտաքին խորհրդարանական մի շարք ուժեր ցանկություն են հայտնել մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին, հանդես գալ առաջարկություններով եւ այլն։ Սա արդեն երկրորդ այդպիսի նիստն է, առաջինը ինչպես ասացի, եղել է հունվարի վերջերին։ Ինքն էլ առաջարկ, լսեցիք իր առաջարկը, մնացած գնահատականների իր գնահատականներն են, որոնց հետևեցին մեր գնահատականները։ Նա նաև ֆիզ մեղադրանքներ էր հնչեցնում, կարծես դա ասում էր, որ դուք չեզոքության հանձնաժողովի նախագահ չէ, ակնկալում էր ձեզանից։ Նա մեղադրանք չի, հակառուսական։ Հա, հասկացանք, հիմա ես ընդհանրապես մի մասը խոսել, հետո դուրս գալ լրագրողների հետ, այդ նույն հարցը մի հատ էլ խոսել, ինչ որ խոսեցինք, վերջացավ։ Ինչ, այլ ինչ ասեմ, ինքը իր ասելիքը ասեց, իր ասելիքը։ Ձեզ համար վերջացավ։ Եթե այլ կողմերից այլ արձագանք կլինի, կքննարկի։ Պարոն Եղոյան, նաև դուք երեք հետաքրքիր հայտարարություններ էիք կատարել։ Նախ ասել էիք, որ հայկական կողմը եւս իր առաջարկություններն է ներկայացնելու։ Ես պարզ դրամաբանությունն եմ ընդամենը ասել, դա շատ սենսացիոն բան չի։ Ինչ առաջարկությունների մասին է խոսքը, հետաքրքիր է նաև այն, որ դուք այս իշխանություններից միակն էիք, որ ասացիք, Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Ուզում եմ հասկանալ, դա ձեր կարծիքն է, թե կարմիրգից է, որը իշխանությունը գծում է Ադրբեջանի հետ բանակցություն։ Պետք չի, որ դուք ամեն ինչ իմանաք։ Լավ, որովհետև դիվանագիտության մեջ, երբ ամեն ինչ բոլորը իմանում են, դուք ասելով նկատի չունեմ լրագրող Անի Գևորքյանը, նկատի ունեմ լայն մասաները, երբ դիվանագիտության մեջ բոլորը ամեն ինչ իմանում են, դիվանագիտությունը այլ արդեն չի լինում դիվանագիտություն։ Ինչպես առաջ ամեն ինչ չի, որ բոլորը գիտեին, այնպես էլ հիմա է։ Հիմա նույնն էլ կարմիր գծերը, կարմիր համանած կարմիր գծն է, թե ձեր տեսակետն է սա։ Ես նույնպես եմ ասում, անպայման չի, որ դուք նախ իմանաք որտեղ են կարմիր գծերը, մեկ, եթե կարիք։ Մենք ջոցով նախ իմանաք ունեմ բանը։ Ինչ է բանը։ Ադրբեջանը ներկայացրել հերթով, էլ միանժամանակ բոլորդ խոսում եք, Ադրբեջանը ներկայացրել է բանակցությունը սկսելու համար իր համար ընդունելի առաջարկները, որոնց շուրջ պետք է խոսել, եւ այստեղ առանց իմ ասելու էլ պարզ տրամաբանությունը, որ մենք էլ մեր առաջարկներն ենք ներկայացնելու, որտեղ շատ տարօրինակ կլինի գնալ բանակցության առանց առաջարկի, ուղղակի քննարկել իրենց առաջարկները։ Ինչ կա այստեղ զարմանալի։ Որ կետի է համաձայն, չէ՞, եթե կարմիր գիծը։ Դա արդեն բանակցությունների հայտարարությունը, որ երբեք չի կարող Արցախը լինել Ադրբեջանի մաս։ Դա պարզ տրամաբանությունն է, դա պարզ, դա ոչ թե տեսակետ է, այլ դա պարզ տրամաբանություն է, որովհետև կոնֆլիկտը չի ավարտվել, Արցախի կարգավիճակը դեռ որոշված չի։ Մինսկի խմբի համանախագահության կողմից Արցախի խնդրի կարգավորման հիմքում դրված երեք սկզբունքներից մեկը արդեն խախտվել է, ուժիչ կիրառման սկզբունքը, և չի կարելի թույլ տալ, որ մյուսն էլ, այն է ազգերի ինքնորոշման սկզբունքը, խախտվի։ Սա է հարցը, շատ պարզ, ինչ որ նորություն եմ ձեզ ասել, շուտ հայտնագործություն եմ արել։ Եղոյան, Մինսկի խումբը հիմա պատրաստ է արդյոք օրինակ այս հարցով, այսինքն իսկապես կողմերին հավաքել, փորձել խնդիրներին լուծում տալ։ Մինսկի խումբը հիմա Մինսկի խմբի համանախագահությունը, այս պահը մի շեշտենք, էլի Մինսկի խմբի համանախագահությունը, դե Մինսկի խմբում այլ պետություններ էլ կան։ Մինսկի խմբի համանախագահության մեջ գտնվող երկրները հենց հիմա գտնվում են ակտիվ կոնֆլիկտի մեջ իրար հետ։ Հենց այս պահին կարելի ասել պատերազմական գործողությունների, չէ, ինչի եմ ասում, կարելի ասել, որտեղ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան ներգրավված չեն այդ գործողությունը, ուղղակիորեն, բայց տնտեսական պատերազմ է գնում, ֆինանսական ինչ-որ սանկցիաներ եւ այլն։ Այդ առումով հիմա կարծում եմ մի քիչ դժվար փուլ է, բայց այնուամենայնիվ Արցախի հարցը այն գեր կարևոր, իմ համոզմամբ այն գեր կարևոր համաշխարհային ստրատեգիական բալանսին վերաբերող հարցերից է, որի վերաբերյալ որ միջուկային գերտերությունները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամները ունենում են առանձին խոսակցություն։ Ես համոզված եմ, որ Արցախի վերաբերյալ Մինսկի խմբի համանախագահողները ունենում են առանձին
խոսակցություն համաշխարհային ռազմավարական բալանսի կոնտեքստում, որը պետք չի խառնել մարտավարական բախումների հետ աշխարհի տարբեր կետերում։ Ի դեպ ասեմ 14 թվականին էլ նու նման այս աշճանի լարված չէր, բայց էլի սանկցիաներ եղան, կարելի ասել տնտեսական պատերազմ էր, բայց այնուամենայնիվ իրենք աշխատում էին միասին 14, 15, 16 ամիսներ առաջ են հայտարարություն արել համատեղ, այսինքն կարծում եմ, որ այդ ձևաչափը, եթե ոչ հենց այսօր, ապա շատ կարճաժամկետ կտրվածքում նորից կսկսի աշխատել։ Պարոն Եղիազարյան, Արցախի կարգավիճակի հարցը հանուր առմամբ կլինի Ադրբեջանի կազմում։ Սա ելման կերպ եմ ուզում հասկանալ։ Այսինքն քննարկը Պարոն Աղաջանյանի Ադրբեջանի կազմում հարցը քննարկման ենթակա է, թե ոչ ըստեյցյան հայ-ադրբեջանական բանակցություններում իշխանության կողմից քննարկման ենթակա է, ոչ, եւ ընդհանուր առմամբ մեր ելման կետը որն է, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, դրանից ելնելով են բանակցությունները ընթանալու, թե կարող է Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Տեսեք, դուք հիմա ոչ թե հասկացանք, ես գիտեմ, մա թողեք խոսամ, էլի տեսեք, որն է էլի մեր իմ խնդիրը անձամբ, օրինակ ձեզ հետ որպես լրատվամիջոց, չէ՞, դուք հիմա ոչ թե ուզում եք որևէ տեղեկություն ստանալ, հովանդակային, դուք չգիտեք ես ինչ եմ ուզում ստանալ, ես գիտեմ դուք ինչ եք ուզում ստանալ, դուք իմ փոխարեն մի հիմնավորեք, ես հարց եմ տվել որպես լրատվամիջոցի ներկայացուցիչ, հիմա խնդրում եմ ոչ թե որակումներ տալ, այլ հարցին պատասխան, դուք չեք կարող ինձ արգելել, եկեք որակումներից, ես ձեզ չեմ որակում, դուք ինձ չեք որակում, ես հարց եմ տալիս, խնդրում եմ, ես հարցում եմ, ելման կետը ըստ էության նա է, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, պարոն Եղիազարյան, ձեր հարցը, ելման կետը բանակցությունների ո՞ր, ձեր հարցը սխալ է կառուցված, որովհետև երբ սկսվում են բանակցություններ, ամեն մեկը գալիս է յուրաքանչյուրով, բայց նաև կարելի է ծերով, հասկացանք, ամեն մեկը գալիս է, սեղանին դնում է, մեկը կարող է գալ ասել, մի վարքյան, մեկը կարող է գալ ասել մի բան, որը քեզ համար անընդունելի է, դու էլ գնում ես ասում ես մի բան, որը կարող է իր համար անընդունելի լինել, դու դնում ես հա, իսկ ձեզ դրան ի՞նչ պետք է հետևի, դուրը փակել, դուրս գալ սենյակից, պատասխանը ո՞րն է լինելու, որ ոչ, սա մեր համար կարմիր գիծ է, մենք արդեն ունենք երկու հարց, մեր պատասխանը լինելու է այն, որ Արցախի հարցը պետք է կարգավորվի Մինսկի խմբի համանախագահության առաջարկած 3 հիմնարար սկզբունքների շրջանակում, այսինքն ոչ, չենք բացառում, որ կարա լինի Ադրբեջանի կազմում, դե եթե 3 հիմնարար սկզբունքները կարթեք, կիմանայիք էլի, որ 3 հիմնարար սկզբունքները որոնք են, պարոն Եղոյան, հարցիս պատասխանեք, խնդրում եմ, ու բավական է, ձեր հարցը, ձեր հարցը, ձեր հարցը, դուք տեսեք, ես ասում եմ, լավ եմ անում, որակում եմ տալիս, որովհետև դուք բարեխիղճ լրագրող չեք, դուք անբարեխիղճ լրագրող եք, որովհետև ես ասում եմ 3 հիմնարար սկզբունքների շրջանակում դուք փոխանակ, տեղից տրամաբանական հարցը որը կլինի, տրամաբանական հարցը, չէ, դստուք չի հարցին պատասխանել, այստեղ բան չի, կներեք, դուք այստեղ դասախոս չեք, մի վարքյան, էլ մի փաթ չեք, բայց հարց եմ տվել, որի պատասխանը չեք տալիս, ձերը հարց չի, ձերը ուղղորդող պնդում է հարցական նշանով, հարցում եմ հիմա, ես ասում եմ հիմնարար, եթե մարդը ասում է հիմնարար 3 սկզբունքների հիման վրա տրամաբանական հարց է, այդտեղից անկաշ անաչար հարցը կլիներ, այսինքն ազգերի ինքնորոշման սկզբունքը ներառյալ, այսինքն եւալ իսկ դուք ինչ եք ասում, ասում եք, այսինքն չի բացառվում, հա, բայց մի ժամանակ եմ ասում, ես չխոսեցի նոր ազգերի ինքնորոշման խորհրդի բանաձևը, շատերը կարծում են, որ կարելի է մեր երկիրը կարող է օգտագործել, օրեր առաջ մի վարքյան բանակցություններից առաջ, ինչ ես հարցս արդեն տալիս եմ, բանակցություններից առաջ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որովհետև ձեր խմբակցության որոշ անդամների կողմից նաև բանակցություններից առաջ վերջնագրով չենք կարող խոսել, բայց ի՞նչն է մեզ համարում, որպեսզի դա վերջնագիր է, երբ որ մենք նախապես նշում ենք, որ Ադրբեջանը երբեք չի կարող լինել, կարող եք եւ ասել, հետո եմ ուզում հասկանալ, որ հետո գաք ասեք, չէ, այս ինչ վատ դիվանագետներ էիք,
Բա այդպես չեն խոսում։ Ձեզ պետք է արդյունք, ձեզ պետք է արդյունք, թե ձեզ պետք է ուղղակի այսօրվա լրատվական հոսք ապահովել։ Դուք, այսինքն ես դուք ձեր ուզածը ո՞րն է։ Չի խանգարի, ենելա կարելի, ենելա կարելի, ըստ իրավիճակի, ըստ ինչ օրակարգի շուրջ եք նստելու, բանակցելու, արդյոք այդ օրակարգը ավելի հայանպաստա, թե հայանպաստ չի, չհասկանաք։ Օրակարգը ընդհանրապես ամեն մեկը իր օրակարգով է գալիս։ Ադրբեջանի օրակարգը հայանպաստ չի, Հայաստանի օրակարգը ադրբեջանա նպաստ չի։ Այդ երկու օրակարգերը դրա համար գործում է Մինսկի խմբի համանախագահություն, դրա համար ասում եք այդ օրակարգը հայանպաստ է, թե հայանպաստ երկու օրակարգ, մի օրակարգ չի։ Մի օրակարգ, երկու օրակարգերը, իսկ մյուս օրակարգը մասամբ է, ասեցի, ասեցի, ել ոնց ասեմ, էլի 5 կետով գրեմ տամ, ես ասած չեք կարող ձևակերպել, օրինակ ապա շրջափակման օրակարգը, դա մեր օրակարգն է, 5-րդ կետը մեր օրակարգն է, այդ մեկը եղավ, դեմարկացիա դելիմիտացիան, դա էլի որոշակի պայմաններով իհարկե հետ քաշում եւ այլ եւ այլ, դա էլ է մեր օրակարգը։ Մա հայնպաստ է, թե հայնպաստ չի։ Այն մյուս օրակարգերը արդեն մեր օրակարգերը չեն։ Առաջի որ կետերի թվերը հիմա չեմ հիշում, չէ, տարածքային ամբողջականությունը մի հարց է, Արցախի հարցը մի հարց է, նրանք երկու տարբեր հարցեր են։ Մենք Արցախ բառը չեն էլ օգտագործում, Արցախի մասին որևէ բան չեն։ Բայց թե չեն օգտագործում, բայց թե չեն օգտագործում, բայց դա ինչի օգուտ մեզ չեք մեկնաբանում։ Ինչի դա օգուտ մեզ, ինչի դա ի վնաս մեզ մեկնաբանում, ի օգուտ մեկնաբանեք։ Դու գնահատականներ եք տալիս հարցերին, պատասխանեցի։ Ձեր հարցը, ես ինչ բան չա, որ մյուսները հարցերին գնահատական չեմ տալիս, որտեղ ձեր չեմ սիրում։ Դու կարմիր գույնը երևի չեք սիրում, չգիտեմ։ Չէ, սա ֆակտորն էլ է կարմիր։ Պարոն Եղոյան, ձեր գործընկեր Էդուարդը, պարոն Եղոյան, ձեր գործընկեր Էդուարդ Աղաջանյանը Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ հարցազրույցում, դե ամեն դեպքում ուզում եմ անվտանգությունից էլ խոսքը գնցու, երկու հարց խառնվեց իրար ու մի պատասխան չես դրա համար։ Քննարկման ենթակա արծի, մենք ուզում ենք հասկանալ սա անձամբ տեսակը։ Ժորժ ջան, տեսեք, էլի ես ուղղակի ուզեմ մենք բովանդակությունից ենք, չէ՞ խոսում, մի վարքյան, ոքաս մենք քննարկման ենթակա, ասենք եթե մեկը գալիս է սեղանին, դնում է ինչ-որ հարցեր, դու սկսում ես խոսել, դու արդեն քննարկում ես, թե եթե խոսում ես, ասում ես չես, կետի հետ համաձայն չեմ, քննարկեցիր թե չքննարկեցիր, արդեն բայց դուրս շխտեցնես, դուրս գաս, բայց չքննարկելը ո՞րն է։ Այդ կարմիր գիծը հենց սեղանի շուրջը ձևավորվում, այդ կարմիր գծերը, տեսեք, դա պահանջների կարմիր գծը, պետությունը չունի իր կարմիր գիծը, պետությունը իր համար այս հարցում չունի կարմիր գիծ, որտեղից է պետության կարմիր գծերի մասին մենք կխոսենք առանձին, ԱԳՆ-ն այդ մասին համոզված եմ, պատշաճ պահի հանդես կգա իր հայտարարությամբ, ես ուղղակի ձեր շտապողականությունը չեմ ուզում, չեմ կիսում ձեր այս շտապողականությունը, հանգիստ, հերթով, հիմա Մինսկի խմբի համանախագահները, մի հատ կարտահայտվեն, մի հատ կտեսնենք իրենք ինչ են կարծում Ադրբեջանի այս առաջարկների մասին, որ կետերումա, որ կա լիակատար կոնսենսուս Մինսկի խմբի համանախագահողների մոտ, որ կետերումա, որ չկա կոնսենսուս, եթե միտեղ կոնսենսուս չկա, ուրեմն այդտեղ արդեն մեր դաշտը բացվում է խոսելու, բարձրաձայնելու, ասենք դուք նման բաներ, ես պիտի բացատրեմ, նման պարզ բաներ, եթե մի հարցի շուրջ, օրինակ, հիմա եթե ոչ թե գերտերությունների, հա, արդեն նման այս ինչ կամահրանքով եք խոսում, ասում եք, այսքան թե Մինսկի խումբը ազգային ինքնորոշման այդ նկատմամբ գերտերություն, ոնց որ փոքր ուժեր են, հա, հասկացանք, պետությունը իր շահը աջակցել, հասկացանք, ամեն պետություն իր ամեն պետություն իր շահերը առաջ տանել ծավալներն ունի, իրենք էլ են, չէ՞, իրենց շահերը, նկատի ունեմ Մինսկի խմբի համանախագահողները, եթե ձեզ համար գաղտնիք է, դա էլ ասեմ, իրենք էլ իրենց շահերը ունեն, շատ ավելի մեծ, իրենք շատ ավելի մեծ հնարավորություններ ունեն իրենց շահերը մեր տարածաշրջանում առաջ տանելու համար, հիմա կախված նրանից, թե իրենց շահերը ո՞նց են բախվում մեր տարածաշրջանում, մեր ասելիքի դաշտն է երևակվում այդտեղ արդեն, նույնց եմ ասում, եթե մի հարցի շուրջ երեք գերտերություն ունի կոնսենսուս, շատ դժվար է այդ հարցին դիմակայելը, այն հարցին, որտեղ չկա իրենց մեջ կոնսենսուս, արդեն մանևրի դաշտ է բացվում, եթե դուք հիմա ինձ ստիպում եք, բա դրա համար էլ, այդքան հանգիստ ասում եմ, բա դրա համար էլ ես, հիմա մենք
այդքան իհարկե, ես հիմա, դե հիմա ասում պատասխանակա կտեսնենք էլի։ Բա դրա համար ես հղում եմ անում այդ կետին հանգիստ։ Նաև նրանից է, որ Ադրբեջանը անընդհատ ուժի կիրառման սպառնալիքի լեզվով է խոսում։ Եվ երբ որ անընդհատ կախված է լինում ուժի կիրառման սպառնալիքը, բանակցողներից մեկը առավել այսպես ճշվող դիրքերում է հանդես գալիս։ Հաշվի առնենք նաև պատերազմի ժամանակ, նաև պարտվել ենք հիմա այս պարագայում Ադրբեջանի նման վարքագծի պարագայում, երբ որ իրենք էլ հիմա շարունակում են կրակել Արցախի գյուղերի ուղությամբ եւ գազի հետ կապված աղետը, գիտենք, այս պայմաններում, երբ Ադրբեջանը այսպեսի վարքագծ է դրսևորում, սա մեզ չի կճերում ուժի սպառնալիքի այսպես կիրառում։ Մեզանից է կախված։ Մեզանից է կախված, եթե օրական 50 անգամ ես խոսափողով մոտենակ տարբեր պատգամավորների, ասեք, սա ձեր չի ընկճելու, ես չգիտեմ ինչ կլինի։ Այսինքն, ինձ պիտի անուր լինի, չէ՞, բանակցողը պիտի լինի անուր դիրքերում։ Այո, այո։ Որպեսզի՞ն է դիրքերի ցուլացումները։ Չէ։ Այսինքն մենք ենք ձեզ ընկճում, դրա համար գնում եք Արցախ։ Դուք ինձ դժվար կարող, դուք ինձ դժվար կարողանաք ընկճեք։ Դե, ասում եք, եթե մենք գնահատակ պրավո։ Հստակ ձեր ընկճելուց է կախված։ Ես չեմ կարծում, որ լրագրողն է հարցերը։ Դուք ձևավորում եք հանրային տրամադրություն, որը իր հերթին հանդիսանում է հենարան իշխանությունը։ Իշխան ձևավորումը ձեր պատասխանից բան Եղոյան։ Ցանկացած հարց ունի պատասխան։ Բա դուք ինչի համար։ Ոչ ոք չի տեսնում, որ։ Բա դուք ինչի համար։ Բա լրագրողի ֆունկցիան ո՞րն է։ Եթե այդպես այդ խոսափողը դրեք, ես մենակ օգնեմ։ Եթե ձեր պատասխանը նոր հարցեր չի առաջացնում, հանրային սխալ տրամադրություն չեն ձևավորում։ Եթե ձեր ձեր հարցերն են եւ դրանց մեջ հնչած պնդումներն էլ կարող են ձևավորել եւ հատկապես ռեպորտաժները ընդհանրապես մեկը ոչ պատասխաններ հարցեր չեն առաջանում, ընկճվելու առիթներ չեն։ Գիտեք, փիլիսոփայությունն ասում է, թե հարցը սխալ է ձևակերպված, հնարավոր չի պատասխանել։ Դուք փիլիսոփաներ չեք, դուք քաղաքական գործիչներ եք։ Պարոն Եղոյան, դուքի դեր համար։ Պարոն Եղոյան, դուք շատ սահմանափակ պատկերացում ունեք փիլիսոփայության դերի ու նշանակության մասին։ Պարոն Եղոյան, Արտաքին գործերի նախարար Արարատ, պարոն Եղոյան, Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանի հայտարարությունը, հա, Անտալիայի համաժողովից հետո հայ-թուրքական բանակցությունների հարաբերությունների կարգավորման վերաբերյալ բավականին բուրըն քննարկվում է նաև այսօրին, տեսնենք, որ տարբեր մեկնաբանություններ եւ տարբեր այսպես հայտարարություններ են հնչում դրա հետ կապված, ուզում եմ նաև թե ինչ էր ասել Արարատ Միրզյանը, դա հիշեմ։ Որ պատրաստ ենք հարաբերությունների կարգավորման Թուրքիայի հետ պատրաստ։ Վերջ։ Մեջբերումը ավարտվեց։ Այո։ Վերջ։ Եվ Եվ հիմա ուզում ենք հասկանանք, որքանով ենք պատրաստ, ինչից ելնելով ենք պատրաստ, եւ նաեւ այս պարագայում Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման պարագայում մեզ համար որն է այսպես հիմնական ես այստեղ կարմիր գծերի մասին խոսելու կարիք չկա, որովհետև նախապայմաններ էլ չկան։ Այսինքն, այստեղ եթե նախապայման չկա, այլ ոչ մի հարց այդ ոճով չի քննարկվում, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ Թուրքիայի հետ երկխոսությունը սկսվել է ԱՄՆ եւ Ռուսաստանի միջնորդությամբ։ Առաջին հանդիպումը նույնիսկ Մոսկվայում է եղել։ Երկու օր առաջ Լավրովն ասաց, որ իրենք աջակցում են այս պրոցեսին։ Դե Բլինքենը ամեն համապատասխան հաղորդագրության մեջ է դա ասում։ Հիմա այն մարդիկ, ովքեր զարմացել են Արարատ Միրզոյանի հայտարարությունից, ի՞նչ են առաջարկում Ռուսաստանին եւ ԱՄՆ-ին, ասել չէ, մենք Թուրքիայի հետ չենք խոսա։ Նրանք թուրքերին եւ մեզ ասում են խոսեք իրար հետ։ Թուրքերն ասում են հա կխոսենք, մենք ասենք չենք խոսի։ Ես ուզում եմ լոգիկան հասկանամ, այ այստեղ շատ հարմար բան է։ Ձեզ համար շատ ձեզ համար շատ ճիշտ, հա, շատ դժվար հարց տալու համար։ Օրինակ մի հատ դժվար հարգելի, հա, մի հատ դժվար հարց տվեք, օրինակ այս հարցը դուք օրինակ տալիս եք մեր դիմախոսներին, ասում եք, օրինակ ի՞նչ պատասխանի Հայաստանի իշխանությունը պարոն Բլինքենին եւ Լավրովին, ասի չեն խոսում Թուրքիայի հետ։ Ինդիմությունը լավ խոսելու մասին խոսել 30 տարի ասել է, որ պետք է խոսել, բայց այլ խնդիր ո՞րն է։ Չէ, բայց չէ, բայց դուք ինչի գնով սկսել այդ հարցը։ Ինչի գնով, ինչի գնով։ Ցեղասպանության ճանաչման ուղղ։ Դիմադիները կարծում են Արցախը ԱՄՆ-ը մեր օրոքա ճանաչել ցեղասպանություն, դուք ինչ եք խոսում։ Ինչի գնով, այդ ենք հարցում։ Ինչի գնով է ճանաչել։ Չէ, հարցում եք ինչի գնով։ Երկու ջան, նաև Հայդատի ջանքերի շնորհիվ, այո, բայց եթե Հայաստանը չուզենար, մի վարքյան, եթե Հայաստանից հնչեր մի զանգ, ոնց որ ժամանակին է հնչել, սա էլ ասեմ,
այն ժամանակներում։ Ո՞վ հնչեցրել է զանգահապացույցները, կասեք, ո՞վ հնչեցրել, երբ հնչեցրել։ Ո՞սեք, սա դատարան չի, սա դատարան չի, գնացեք հարցրեք իրանցից։ Ասեք, արդյոք Հայաստանից հնչելա։ Դուք եք կարող Եղվայան, իրանցից հարցնել։ Հիմա նորից եմ ասում, եթե Հայաստանից ինչ եք կարծում, հնչել մի զանգ, խնդրանքով որ գիտեք, պետք չի։ Ինչ եք կարծում, չէ։ Դե որովհետև ըստ ձեզ Հայաստանը, Հայաստանի իշխանությունները դեմ են այդ պրոցեսին, չեն ուզում որ ճանաչման պրոցեսը շարունակվի։ Եթե նման բան լիներ, մի զանգ կհնչեր, Հայաստանի մի վարկանք կողմեր ջալ, ասենք պենցով չի, պարոն Եղան, իշխանությունը ունի այն վստահությունը, որ նաև